ծախս են անում, բանկերի տակ ճկռում են, որ իրանց երեխեքին վարձով են ապրում սաղ երեխեքը։ Ուզում են շուտ տուն սարքեն, որ գան ապրեն։ Սրանք դրա Վիսոտնի արա հազար հատ տեղ կա, գնացեք ընդ արեք արա։ Վիսոտնի սարքում եք, որ վերևից նայեք մարդիկ ինչ են անում։ Էսի սեփական տարածք է։ Էս թույլ ով որ թույլտվություն ա տվել, նրանց պիտի ասվի։ Անձրևը գալիս, անձրևը գալիս, ոնց է դառնում է ջրհեղեղ։ Հա։ Ես հատաղես հիփոթեկով տուն ա վեգալ է, ճկռում ա բանկերի տակ, վարձով էլ ապրում ա։ Մի օր շուտ ասում եմ սարքեմ այդ վարձի փողը չտա, գոնե գատե ապրի։ Ինչ անեմ։ Ես այնքանով եմ դեմ, այնքանով ես չեմ բողոքում, ուղղակի առիթ էր, ասեցիք, հարցերիք, ասում եմ։ Ես ախպեր, ես հիմի ինձ արեստավորները սպասում են, ես արագի մեջ ինչ հարց ունեք, ասեք, ասեմ։ Միանշանակ սա սխալ ա, բայց արդեն սկսել են։ Եթե սկսել են, դուք չեք կարա դեմ առնեք, իմ կարծիքով, որովհետև կյանքը էդ ա ցույց տալի։ Սրանք հզոր մարդիկ են, ախպեր, որ սենց։ Հզորից հզորն էլ կա։ Այ հալալը տնի։ Եթե կա, ուրեմն կայնացնենք, չթողենք։ Բոլորիս համար ա, ոչ թե հզորներին։ Մենք օրենք ունենք բոլորի համար, ով ա ասում հզոր են իրանք, մենք թույլ ենք։ Դες բան ով ա ասում։ Դե ես իմ տեսածն եմ ասում։ Այո, ասեմ, հարուստը միշտ թելադրում ա։ Հա, թե միշտ թելադրում են։ Բայց էդի քաղաքապետարանից ամբողջը։ Ասեմ, հա, թող գան այդ իրանք ծանոթ են, թող իրանք ասեն։